Պուտինը զգուշացրել է սովի և լայնածավալ սոցիալական ցնցումների սպառնալիքի մասին։ Երևան Times.com-ը գրում է. Ներկա պայմաններում սովի և սոցիալական լայնածավալ ցնցումների իրական վտանգը հատկապես ամենաաղքատ երկրներում։ Այս մասին հայտարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Ասիան փողգործակցության և վստահության միջոցների կոնֆերանսի գագաթնաժողովում պետության ղեկավարն ընդգծել է, որ դա պայմանավորված է մասնավորապես համաշխարհային էներգետիկայի և պարենային ապրանքների գների աճող անկայունությամբ։ Արդյունքում մստնրակ կյանքի որակը վատթարանում է ինչպես զարգացած, այնպես էլ զարգացող երկրներում։ Մեր հանձնաժողովը և այլ տարածաշրջանային ասոցիացիաներ պետք է լուծեն բազմաթիվ սուրխնդիրներ։ Ես ի թիվս այլ բաների նկատի ունեմ էներգառեսուրսների, սննդամթերքի, պարարտանյութերի, հումքի և այլ կարևոր ապրանքների համաշխարհային գների անկայունությունը։ Դա հանգեցնում է ինչպես զարգացած, այնպես էլ զարգացող երկրներում կյանքի որակի վատթարացման։ Ավելին, կա սովի և լայնածավալ սոցիալական ցնցումների իրական վտանգ, հատկապես ամենաաղքատ երկրներում, ասել է Պուտինը։ Թուրքիա և Ադրբեջանի պլանները միայն Հայաստանով չեն սահմանափակվում։ Ադրբեջանագետը մանրամասնում է, Aurora News.am-ը գրում է։ Ադրբեջանագետ Գառնիկ Դավթյանը Facebook-ի իր էջում գրել է. Թուրքիա և Ադրբեջանի պլանները միայն Հայաստանով չեն սահմանափակվում։ Եթե մեկ ամիս առաջ Թուրքիայում բացվեց Զանգեզուրի ինքնավար հանրապետություն կազմակերպությունը, ապա օրեր առաջ Թուրքիայում բացվել է հարավային Ադրբեջանի ժամանակավոր խորհրդարան հանձնաժողովը։ Այս կեղծ կառույցի հիմնական նպատակն է պայքարել իրանապարսկական ռեժիմի դեմ հանուն ազատության և ազատագրման հանձնաժողով։ Մեկամսյա ժամկետում պատրաստում է հարավային Ադրբեջանի ժամանակավոր խորհրդարանի սահմանադրությունը և գործառնական ուղեցույցները։ Սահմանում է հարավային Ադրբեջանի ընտրական խորհրդի 91-ից 101 հոգանոց կազմը և այլ դրույթներ։ Հետ գրություն։ Երբ հարավային Կովկասում ամեն ինչ պատերազմի է գնում, իսկ Հայաստանի Հանրապետության իշխանությունը իր խաղաղության դարաշրջանով մեզ տանում է ջարդի դարաշրջանի։ Անթույլատրելի է, որ սուվերեն երկիրը հարձակվում է հարևան երկրի վրա, ԵԽԽՎ պատգամավոր հրապարակետեմը գրում է։ Անթույլատրելի է, որ մի սուվերեն երկիրը հարձակվում է հարևան երկրի վրա։ Այս մասին հայտարել է Եվրախորհրդի իրլանդացի ներկայացուցիչ Պոլ Գավենը Հայաստանի դեմ Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի մասին Եվրախորհրդարանի քննարկման ժամանակ։ Նա այն խոսքում շեշտել է, որ բոլոր գործողությունները տեղի են ունեցել Հայաստանի տարածքում։ Իրլանդացի պատգամավորը ասել է նաև, որ հարվածներ հասցվել են քաղաքացիական ենթակառուցվածքների վրա։ Նա խոսել է նաև այն մասին, որ թիրախավորվել է ջերմուկը, որտեղ խոցվել են բազմաթիվ քաղաքացիական և տուրիստական օբյեկտներ, այդ թվում նաև ճոպանուղին, 3 հյուրանոցներ, սանատորիաներ և սրճարաններ։ Վնասվել է 200 տուն և համայնքապետարանի շենքը։ Հայաստանն էլ հայտնել է 4 քաղաքացիական անձան զոհվելու, 7 վիրավորի և 1 անհետ կորածի մասին։ Իրլանդացի պատգամավորը ուշադրության է հրավիրել այն, որ Ադրբեջանը չի ժխտում, որ հարվածներ է հասցրել, այլ մեղադրում է Հայաստանի սադրանքների մեջ։ Պոլ Գավենը ասել է, որ այդ ներխուժման արդյունքում հայկական տարածքներն են զավթվել, ինչը անթույլատրելի է։ Թուրքիայի բիզնես ասոցիացիայի ղեկավար Սա շատ վատ լուր է ամբողջ Թուրքիայի համար, Slim.am-ը գրում է։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, մարտի 14-ին թուրքական խոշոր բիզնեսի Թուսիադ ասոցիացիայի ղեկավար Սիմոն Կասլովսկին խոսել է թուրքական տնտեսությանը սպառնացող վտանգների մասին, կապված Ուկրաինայի ապառազմականացման և ապառազմականացման ռուսական օպերացիայի հետ, նշելով, որ Ուկրաինան և Ռուսաստանը Թուրքիային հացադիկի ամենամեծ մատակարարներն են։ Նա որպես անբարի նպաստ գործոն մատնանշել է նաև նավթի գնի աճը $70 մինչև $110. Կասլովսկու խոսքով կոպիտ հաշվարկով Թուրքիան արդեն կորցրել է $35-40 միլիարդ. Նա նաև ասել է, որ մինչև 2022 թվականի ամառը գնաճը կհասնի 60%-ի։ Վերջին իրադարձություններն ամբողջությամբ փոխում են իրավիճակը և ամենայն հավանականությամբ մինչև 2022 թվականի վերջը գնաճը չի 60%-ից։ Սա շատ վատ լուր է ամբողջ երկրի համար, գնաճը կարող է հասնել կրիտիկական շեմի, ասել է Կասլովսկին։ Նշենք, որ ի տարբերություն ՆԱՏՕ-ի մյուս երկրների Թուրքիան մտադիր չէ պատժամիջոցներ կիրառել Ռուսաստանի դեմ։ Միաժամանակ Անկարան չի պատրաստվում հրաժարվել Ուկրաինայի հետ համագործակցությունից։ Այս մասին հայտնել է Թուրքիայի նախագահ Էրդողանը։ Մենք Ռուսաստանին դեմ չենք գնա, բայց Ուկրաինային օգնելու ենք ամեն ինչում։ Ինչ է նշանակում ՆԱՏՕ-ի համագործակցություն, երբ ես ասում եմ ռազմական։ ՆԱՏՕ-ն նաև ինստիտուտ է, որտեղ ձևավորում է ռազմական համերաշխություն։ ՆԱՏՕ-ն ներկայումս գտնվում է Գերմանիա։ Մենք ՆԱՏՕ-ի հետ երկու գործընկերներ ենք։ Մենք ՆԱՏՕ-ի երկու կարևոր երկրներից ենք։ Հավանաբար շատ կարևոր է սա գնահատել այս գործընթացում։ Մենք պետք է պահպանենք մեր բարեկամությունը և պարոն Զելենսկու և պարոն Պուտինի հետ։ Ինչ վերաբերում է պատժամիջոցներին, մենք արեցինք այն, ինչ անհրաժեշտ է ՄԱԿ-ի կանոնների շրջանակներում, իսկ Ուկրաինայի համար արեցինք այն, ինչ չարեցինք ՆԱՏՕ-ի անդամ երկրները, չնայած Ռուսաստանին։ Նմանապես մենք ավելի քան 50 բեռնատար ենք ուղարկել Ուկրաինա և շարունակում ենք դա անել, ասել է Թուրքիայի ղեկավարը։
Եվրամիությունը Ադրբեջանին կոչ արել հետաքննել հայ ռազմագերիների գնդակահարության կադրերը, Aurora News.am-ը գրում է։ Եվրամիությունը Ադրբեջանին կոչ արել հետաքննել հայ ռազմագերիների սպանության տեսագրությունները, ասել է Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեֆ Բորելը, ելույթ ունենալով Եվրախորհրդարանի լիագումար նիստում։ Բորելը նշել է, որ Ադրբեջանի իշխանությունների ներկայացուցիչները վստահեցրել են, որ հետաքննություն կանցկացնեն։ Հիշեցնենք, որ Ադրբեջանը Հայաստանին էր վերադարձրել 3 սեպտեմբերի 13-ից հետո Երևարված 17 հայ զինծառայողների։ Պատերազմը տանուլ է տրված, անկյուն քշված առնետները, լրագիր կետեմը գրում է։ Նույն օրը, երբ Պուտինը ստորագրում էր Ուկրաինայի 4 շրջանները բռնակցելու համաձայնագիրը, ուկրաինական բանակն ազատագրեց Դոնբասի շրջանի մի պատկառելի մաս։ Ուկրաինական հակարձակումը շարունակվում է եւ արդեն տեղեկություններ կան նոր հաղթանակների մասին։ Լրագրողների հարցին, թե որոնք են հիմա Ռուսաստանի Դաշնության կազմված շրջանների սահմանները, Կրեմլի խոսնակ Պեսկովը անորոշ պատասխան է տվել, նա ասել է, թե Դոնեցկը եւ Լուգանսկը 14 թվականի սահմաններով, ինչը նշանակում է, որ ռուսական զորքը պետք է նահանջի այս տարվա փետրվար հունիսին գրաված տարածքներից։ Իսկ Զապորոժիի և Խերսնի հարցում պետք է խորհրդակցեն տեղի բնակչության հետ։ Այսինքն հայտարել են միացնելու մասին, բայց դեռ պետք է խորհրդակցեն։ Որքան անորոշ է Կրեմլի պատասխանն, այնքան ավելի որոշակի է հետևյալը. Ռուսաստանը տանուն է տվել պատերազմը։ Դրա վկայությունն է թե մոբիլիզացիայի հայտարարումը, թե հենց անեքսիայի մասին որոշումը, որը հուսադքայլ է եղած միջուկային հարվածի սպառնալիքներով պահպանելու համար։ Այս հանգամանքը նկատելի էր անեքսիայի որոշման կապակցությամբ Կրեմլում տեղի ունեցած միջոցառմանը։ Դրա մասնակիցների այդ ֆուն Պեսկովի դեմքին դաջված էր դատապարտվածության դրոշմը։ Չկար նախկին ենտուզիազմը նաև Պուտինի դեմքին։ Նրա մարազմատիկ ելույթը եւ ընդունված որոշումները մատնում են ցուցվանգը, երբ ցանկացած քայլ ավելի է բարդացնում վիճակը։ Տարբեր շանտաժներով Մոսկվայի պայմաններով հրադադարի փորձերը, որ նա ձեռնարկում էր Ուկրաինա ներխուժումից եւ հատկապես Կիևի մատույցներում պարտվելուց հետո, մերժվում են եւ նա ամեն անգամ բարձրացնում է խաղադրույքները։ Նա չի ցանկանում եւ չի կարող կանգառնել հակառակ պարագայում կունենա անձնական խնդիրներ, քանի որ թե ինքը թե իր Կլեոպատրան կկանգնեն իշխանությունը եւ մոտ 2 տրիլիոն դոլարի գողոնը կորցնելու վտանգի առաջ։ Փորձագետները նշում են, որ անեքսիայի մասին որոշումը Պուտինն անցավ անդառնալության կետը։ Այս կապակցությամբ նրանք հիշել են Պուտինի մի ելույթ, երբ նա նկարագրում էր, թե ինչպես է իրեն պահում անկյուն քշված առնետը, փորձելով դուրս գալ այդ վիճակից։ Դա անջնջելի տպավորություն էր թողել Պուտինի վրա։ Պուտինն ինքնին իրեն անկյուն քշել է բարդությունների եւ ռուսական մարգինալ ֆաշիստների գաղափարների ազդեցության տակ, որոնց կրկին հղում արեց Կրեմլում կազմակերպած անեքսիայի ակտի ժամանակ։ Պուտինը հասավ իր հրճակած նպատակների հակառակ արդյունքներին։ Պայթեց ռուսական բանակի միֆը։ ՆԱՏՕ-ն ընդլայնվեց, ուկրաինական բանակը վերակառուցվում է ՆԱՏՕ-ի ստանդարտներով։ Ուկրաինացի ազգը մտել է ձևավորման վերջնական փուլ։ Ավելին, Ռուսաստանը ներկայում կանգնած է փլուզման լիովին առարկայական հեռանկարի առջև։ Հայաստանի դեմ արշավը չափազանց թանկ է արժանանալու Ռուսաստանի և նրա ռեժիմի վրա։ Լրագիրը բազմիցս անադարձել է այդ պատճառահետևանքային կապին։ Կրեմլից Ալիևին հավաստիացրել են, որ Հայաստանին զենք չեն վաճառի։ Ագրեսիայի նոր ակտերը երկար սպասեցնել չեն տա, լրագիր կետեմը գրում է։ Նիկոլ Փաշինյանը հեռուստահարցազրույցում վերահաստատեց, որ սպառազինության մատակարարման համար գումարներ են փոխանցվել Ռուսաստանին, սակայն ոչ զենքը կա, ոչ փողը։ Նա նշել է, որ պայմանագրեր կան եւ փողը պետք է վերադարձվի։ Միաժամանակ սպառազինության վերաբերյալ օգտագործելով մետաղի ջարդոն արտահայտությունը, հնարավոր է ռուսները փողի դիմաց առաջարկել են փոխել սպառազինության ցանկը եւ առաջարկել ջարդոն։ Այսինքն հին սպառազինություն, թեև ռուսական ժամանակակից համարվող սպառազինությունն էլ արագորեն ջարդոնի եւ վերացում ուկրաինական ճակատում արևմտյան ամենևին էլ ոչ ամենաթարմ զենքի հարվածներից։ Ռուսները ոչ զենք, ոչ փող չեն վերադարձնի, բնականաբար։ Միևնույն ժամանակ ռուսական քիչ թե շատ ճշգրիտ ու արդյունավետ զինատեսակների միջուկն արևմտյան է, եւ այդ զինատեսակներն արագորեն սպառվում են Ուկրաինայում։ Նորերի արտադրությունը խնդրահարույց է արևմտյան պատժամիջոցների պայմաններում եւ զուր չէ, որ ռուսներն աշխարհում եք զենք են փնտրում Ուկրաինա տեղափոխելու համար։ Միևնույն ժամանակ պետք է նշել, որ Հայաստանի սպառազինության մատակարարումը մերժվել է ոչ ամենևին այս հանգամանքներից ելնելով, եւ եթե չլինեին Ուկրաինայում պատերազմը եւ պատժամիջոցները, Մոսկվան միևնույնը զենք չէր մատակարարի Հայաստանին։ Սպառազինության մատակարարումը դադարեցվել է նոյեմբերի 9-ից անմիջապես հետո, եւ դա բնական է, նոյեմբերի 9-ի թուղթը եւ հետպատերազմյան կարգավորումը Պուտին-Էրդողան պակտով ենթադրվում է այդվում Հայաստանի զինաթափումը։ Հայաստանի տարբեր շրջաններում ռուսական ռազմական տեղակայումները, ակնհայտ ռուս-թուրքական հետախուզական կենտրոնի եւ Գյումրի 102-րդ բազայի խնդիրների համադրումը հայկական բանակի կարողությունների հետևողական սահմանափակման ուղղված են Հայաստանի մասշտաբման ծրագրի անխափան իրականացմանը։ Այն, որ Ռուսաստանը զենք չի մատակարարում Հայաստանին, հաստատեց Ալիևը դեռ 21 թվականին, երբ հայկական ԶԼՄ-ներում տարածվեց անանուն տեղեկություն, թե իբր Շոյգուն հայտարել էր զենքի մատակարարման մեկնարկի մասին։ Մենք այդ հարցերով դիմել ենք ռուսական կողմին եւ ստացել ենք մեզ բավարարող պատասխան, ասել էր նա։ Մոսկվան արագացնում է իր ծրագրերը Հայաստանի դեմ։ Սեպտեմբերի 13-ից 14-ին ագրեսիայից հետո արևմտյան կուշտ հայտարարություններին հետևեց Օվերչուկի շաղակրատանքը, ճանապարհների ինքնիշխան իրավունքի եւ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ կոշտ արձագանքը միջազգային դիտորդության տեղակայման կապակցությամբ։
Пашиняни նույն հարցազրույցից բոլորին պարզ դարձավ, որ խոսքը միջանցների և հապ դիտորդության տեղակայման Մոսկվայի մտադրության մասին է։ ՌԴ-ն ոչ մի անգամ չի դատապարտել Բաքվի ներխուժումները, դրանք անվանելով վիճելի տարածնում սահմանային միջադեպեր։ Ոչ մի անգամ չի պահանջել Բաքվի զորքերի հեռացումը ելման դիրքեր, թե պարտավոր էր, թե որպես Եռակոմ հայտարարությունների հեղինակ ու երաշխավոր, թե որպես ՄԱԿ ԱԽ-ի մշտական անդամ։ Ավելին, նույն ՄԱԿ ԱԽ-ում Ռուսաստանը տապալեց Հայաստանի դեմ ագրեսիայի վերաբերյալ բանաձևի քննարկումները։ Այս ամենը վկայում է, որ Մոսկվան Բաքվի ներխուժումների և Հայաստանի մասնակցությունը ծրագրի հեղինակն ու առաջնորդողն է։ Հայաստանի ռուսանպաստ խաժամուժը, որը մինչ այժմ շարունակում է հապկում մնալու և ռուսների օգնության բանակը բարեփոխելու վերաբերյալ ապուշությունները, ուղիղ և հավասար պատասխանատվություն է գրում Հայաստանի դեմ իրագործվող ծրագրի համար։ Ագրեսիայի նորակները սարերի հետևում չեն, Ժնևում Հայաստանի և Բաքվի ագնախարարների հանդիպման օրը համացանցում հայ ռազմագերիների գնդակահարության տեսանյութի տարածումը պատահականություն չէ։